Բեռլինի ոստիկանությունը հանդես է եկել պաշտոնական հայտարարությամբ, ըստ որի նոր տարվա տոնավաճառի այցելուների վրա հարձակումը մի տմունավոր բնույթ էր կրում։ Պատճառները հայտնի չեն, հստակ կարող եմ ասել միայն, որ այս պահին քաղաքացիներին վտանգ այլևս չի սպառնում։ 40 տոննայանոց բեռնատարը 2-7 երեկոյան մխրճվել է ամբոխի մեջ, կա 12 զոհ, ավելի քան 50 մարդ հոսպիտալացվել է, նրանցից շատերի վիճակը ծայրահեղ ծանր է։ Ականատեսների պնդմամբ լեհական պետական համարանիշով բեռնատարը մի տումնավոր այնպես է շարժվել, որ հնարավորին չափ շատ մարդկանց վնասի։ Բեռնատարը վարած անձին ձերբակալել են դեպքի վայրից ոչ հեռու։ Բեռնատարի խցում ոստիկանները հայտնաբերել են իրական վարորդի դին։ Հանցագործների վերաբերյալ մանրամասներ չեն հայտնում, բայց նախնական տվյալով մի երիտասարդը փետրվարին ներգաղթել էր Աֆղանստանից։ Պաշտոնական աղբյուրները խուսափում են օգտագործել ահաբեկչություն բառը։ Այդուհանդերձ նմանությունը ֆրանսիական Նիսում տեղի ունեցած ահաբեկչության հետ ակնհայտ է։ Նիսի ահաբեկչությանը զոհեր գնացել 86 մարդ։ Կանեղազարյան, ժամանակ պատմական։